168-ի հարգելի հետևողներ, այստեղ քաղաքացիները պատմում են, թե դեպքը ինչպես է տեղի ունեցել, նրանք սակայն չեն ցանկանում տեսանկարահանվել, կխնդրենք ներկայացնել իրավիճակը առայժմ այսպես, խնդրեմ նորից կպատմեք։ Բարև ձեզ, ուրեմն քանի որ դեպքը տեղի է ունեցել նախագահական նստավայրի հարևանությամբ, Սարմեն 92 շենքի, բնակելի շենքի հարևանությամբ, ավազ տեղափոխող մեծ շինարարական մեքենան, որը որ ամիսներ, կարելի ասել համարյա 1 տարի շարունակ դիվադադար էր անում այդ նմանատիպ շինարարական մեքենաները շենքի բնակիչների հանգիստը գիշերով եւ ցերեկով, չկարողանալով արգելակները պահել, բախվում է դիմացի պատին, հետո կողաշրջվում է, պայթում է, արդյունքում վնաս պատճառելով կայանած մեքենաներին, վերևում եւ ներքևում այդ ալիքը կրակի ներքևում կայանած մեքենային է վնաս պատճառում, մոտ 15 րոպե ընթացքում ժամանում են շտապօգնության մեքենան եւ հակահրդեհային մեքենաները եւ երկար ժամանակ չէին կարողանում կրակը հանգցնել, որովհետեւ պարբերաբար տեղի էր ունենում պայթյուններ, տարածքը գազից եւ էլեկտրաէներգիայից անջատվել է, որպեսզի հանկարծ ավելի հզոր պայթյուն տեղի չունենա, ամբողջ շքամուտքերը եւ բնակարանները երրորդ մուտքի լցված են ծուխով, այնպիսի ծուխ է, որ մարդիկ շնչահեղձ են լինում, պարեկները տարհանել են բնակիչներին երրորդ մուտքի, որպեսզի նրանց առողջությանը վնաս չսպառնա, այդպես մենք տեղեկացել ենք, որ չկան մարդկային զոհեր բարեբախտաբար չկան մարդկային զոհեր եւ այնպես է ստացվել, որ հիմա տեղի են ունենում հրդեհի մարման վերջնական աշխատանքները, դեռևս տեսնում եք, որ ծխում է, ճանապարհները փակվել են, հակահրդեհային մեքենաները շենքի, քանի որ այս բակը նեղ բակ է, շենքի հարակից հատվածում են, շենքում կան ծերեր, որոնք շատ դժվարությամբ կարողացել են լքել շենքը։ Շնորհակալություն։